Ողջույն հայազգ։ Ողջույն։ Ես Կաքավիկն եմ, ոչ մեկից չտարբերվող Ավագ դպրոցի աշակերտուհի։ Եվ միգուցե հարց առաջանա շատերիդ մոտ, թե ինչ եմ ես անում այստեղ։ Ճիշտն ասած, պատասխանները շատ-շատ են, սակայն նախ եւ առաջ ցանկանում եմ անդրադառնալ մի հարցի, որը վերջին շրջանում շատ եմ լսում։ Հարցը հետեւյալն է. դու ո՞ւ ես մասնակցում ցույցերին։ Եվ ամենաառաջինը, որ ցանկանում եմ ասել, դա այոն է։ Այո, ես եւս մասնակցում եմ հայրենափրկությանը։ Այո, ես եւս այստեղ եմ։ Ես այստեղ եմ, քանի որ ես գտնում եմ, որ դա է ճիշտը, որ մենք ենք պատասխանատու մեր հայրենիքի ապագայի համար։ Ցանկանում եմ, որպեսզի յուրաքանչյուր հայ երիտասարդ զգա այդ պատասխանատվությունը, զգա, որ մենք չենք կրում այդ պատասխանը, դա չի ծնվում մեր մեջ, որ մենք կրում ենք դա, մեր մեջ է մեր ծնված օրվանից։ Մենք չեմ ցանկանում ինչ-որ մեկին կոչանել կամ համոզել միանալ այս պայքարին։ Պարզապես ցանկանում եմ բոլորին հասու դարձնել, որ մենք ենք մեր հայրենիքի ապագան։ Մենք ենք քաղելու այն բերքը, որոնց սերմերը ցանվում են այսօր։ Մենք ենք կրելու այն սպիերը, որոնց դեռևս վերքեր են եւ հնարավորություն կա դրանք բուժելու։ Կոչ եմ անում հատկապես իմ հասակակիցներին։ Եթե ձեր մեջ գոնե մի քիչ քաջություն կա, ապա այցելեք այս հրապարակ։ Գոնե մեկ ժամով շրջեք վրաններում եւ նայեք մարդկանց աչքերի մեջ։ Քաջություն հավաքեք ձեր մեջ եւ հարցրեք զոհված ինձ առայողի ծնողին, թե ինչպես է, արդեն իսկ իմանալով պատասխանը։ Վստահ եմ, որ այդ ամենից հետո դուք կհամոզվեք, որ սա հայրենանվեր պայքար է, որ այստեղ բոլորը ունեն մեկ նպատակ՝ ունենալ հայրենիք։ Արցախ, Հայաստան, Արցախ, Հայաստան, Արցախ, Հայաստան։ Շնորհակալ եմ։